Բարև բոլորին, ձեր հետ Տիգրանն է։ Այսօր ես ուզում եմ խոսամ այն բանի մասին, որին սպասում են բոլորը, եւ ասած բոլորը նկատի ունեմ ամբողջ աշխարհը։ Եվ երբ որ նա դուրս գա, աշխարհին եւ բիզնեսին սպասում է միկրոճգնաժամ։ Սա աշխարհի մարդիկ չեն ուզենա գնալ գործի, նաեւ ես։ GTA 6-ը, որի ամբողջական անունը Grand Theft Auto 6, տվյալ պահին դա ամենասպասված խաղն է ամբողջ աշխարհում, եւ առաջին անգամ Rockstar-ը ցույց է տվել պրոյեկտը, ոչ թե ուղակի թեթև լուր է տարածել։ Տվյալ պահին պարզ է սա. խաղային սյուժետը անցնում է ժամանակակից Vice City-ում, էդի հորինված քաղաք է, որը կազմվել է Real Miami քաղաքի հիման վրա։ Մենք վերադառնում ենք մեր սիրված խաղի սյուժետի մեջ, բայց արդեն ժամանակակից տեխնոլոգիաներով։ Աշխարհը խաղի միջին լինելու է ահռելի չափսերով։ Դետալները շատ մանրակրկիտ մշակված եւ ավելի բնական, քան թե GTA 5-ի մեջ։ Հաշվի առնելով ցույց տված տեսահոլովակները, խաղը երևում է շատ տեխնոլոգիական եւ հզոր։ Խաղի մեջի NPC մարդիկ, անիմացիաները, լույսերը, քաղաքի դետալիզացիան, ամեն ինչը ավելի բարձր մակարդակի է, քան թե տվյալ պահին կա նոր խաղերի մեջ։ Rockstar-ը որպես միշտ անում է նենց, որ խաղացողները ամբողջովին մտնեն խաղի մեջ եւ հաստատ լինելու է շատ մանրուքներ, որը մեզ շատ դուր կգա։ Ժամանակը թե երբ է խաղը ելնելու լույս աշխարհ, այդքան հետաձգվելուց հետո նշված է 2026 թվականի նոյեմբեր ամիսը։ Համակարգչային տարբերակը դուրս է գալու իհարկե շատ ավելի ուշ, քան թե PlayStation-ի համար եւ Xbox-ի։ Կոնկրետ ժամկետները ցավոք հլոր նշված չեն։ Այսօրվա օրով GTA 6-ը համարվում է պատմության միջի ամենաթանկ եւ մեծ պրոյեկտը, եւ այդ պատճառով այդքան հետաձգումները համարյա թե ոչ մեկին չի զարմացնում, բայց սպասողական աստիճանը խաղացողների մոտ անցնում է բոլոր թվանիշները։ Բայց այդքան արձագանքների տակում իրոք կլինի մի հետաքրքիր բան, որը կփոխի խաղերի խաղալու հասկացողությունը ամբողջ խաղացողների ոլորտում։ Իսկ դուք ինչ եք մտածում այդ ամեն ինչի մասին։ Բաժանորդագրվեք եւ գրեք ձեր կարծիքը։